Բարև ձեզ։ Մենք ձեզ ֆայտոնով ենք սպասում, ճիշտն ասած, բայց Նիսյանով եկաք չինական։ Ֆայտոնը շատ գեղեցիկ է ու ավելի տրամաբանական, բայց այսօր այդ օրը չէր, որ ֆայտոնով գայինք։ Որոշեցիք չինական տեխնոլոգիաներ։ Լսում եմ ձեզ։ Դուք կոալիցիա կազմելու եք որևէ ուժի հետ, մասնավորապես ասում են, որ ՔՊ-ի հետ եք գնալու համագործակցության։ Ո՞վ է ասում այդպես բան, եթե ես նման հայտարարություն չեմ արել։ Հակառակ, ես ասել եմ ոչ մեկին, մենք քվե չենք տալու։ Քանի որ նախկինում ՔՊ-ական եք եղել։ ՔՊ-ական ես երբեք չեմ եղել։ Ну, համակրել եք։ Հեղափոխական։ Հեղափոխական, բայց ՔՊ-ի հեղափոխական։ Ազգի 90%-ն է եղել հեղափոխական։ Դա լավ էր թե վատ։ Դե այն ժամանակ բոլորս հասկացել ենք, որ լավ էր։ Փոշմանել եք։ Բայց այն, որ ինչ որ պիտի տեղի ունենար, տեղի չունեցավ, բնականաբար։ Այսպես քանի տոկոս ձայն կհավաքեք։ Առաջ Աստված, ժողովուրդն է դա ասելու, ես չեմ կարող։ Ի դեպ, Աստծու անունը տվեցիք, հիշեցի։ Ինձ ասացին, որ դուք ի դեպ, հա, Սփյուռքում ինչ որ կապեր ունեք եւ տեղ նաեւ որոշակի աղանդավորական շրջանակների հետ եք շփվում։ Նա Քրիստինե Հալաջանին դուք եք այստեղ հրավիրել Գյումրի, ճի՞շտ է։ Ոչ, Քրիստինե Հալաջանը ինքն է եկել Գյումրի։ Դուք դիմավորել եք։ Ոչ, ինչպես բոլոր Հայաստանի քաղաքացիներն իրավունք ունեն գան Գյումրի։ Դուք չեք շփվել նրա հետ։ Ես բոլորի հետ եմ շփվել։ Կյանքի խոսք աղանդի հետ ինչ որ կապ ունեք, պարոն Թումանյան։ Բացարձակապես աղանդավոր չեմ, ես ունեմ մեր եկեղեցին, քրիստոնյա եմ, ինչպես մեծամասնությունը։ Ասում են, որ դուք ասում եք, որ Սփյուռքում կապեր ունեք, շրջապատ ծանոթություն ունեք, ովքեր են նրանք այդ դեպքում։ Տարատեսակ մարդիկ, սկսած պաշտոնյաներից, վերջացրած հասարակ քաղաքացիներից։ Այդ կրոնական կազմակերպությունները, աղանդավորական կազմակերպությունները չունենք ոչ մեկի։ Չեն աջակցում ձեզ։ Ոչ, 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 ես չեմ էլ ճանաչում նման կազմակերպություններ։ Իսկ Քրիստինե Հալաջանին ո՞նց եք վերաբերում, որ այստեղ շփվել եք, իրեն դիմավորել եք, ինչ-որ բաներ եք։ Որպես հայ մարդ, ինչպես բոլորը։ Բա ինչի՞ օրինակ հենց դուք նրան դիմավորեցիք, շփվեցիք նրա հետ։ Ես չեմ դիմավորել նրան։ Մյուս թեկնածուները նրա հետ շփվեին։ Հարգելիս, դուք հիմա 5 տարի առաջվա բան եք խոսում, ինչ կապ ունի այսօրվա հետ։ Մարդիկ նաև կարող է դրանով կողմնորոշ։ Ընտրություն կատարենք, երևի այսպես ավելի ճիշտ։ Ակնկալիքներ ունեք։